ցեղում ենք շատ սիրուն այստեղ։ Ուրեմն, այս channel-ի իմաստն է, որ խոսանք տենց բաների մասին, որ on-line կորսերում կամ չգիտեմ, սովորական կորսերում չենք սովորում product design եւ UI UX դիզայնի մասին։ Սիրուն տեսարան կա։ Եվ առաջի թեման, որի մասին ուզում եմ խոսանք, դա պերսոնաներ սարքելու թեման է։ Տարբեր տեղեր case study-ներ ուսումնասիրելուց շատ սիրուն պերսոնաներ, օրինակ sense կամ կարող նաև sense պերսոնաներ տեսնես, սիրուն սարքած անունով, նկարով, շուն ունի, շուն չունի, օրինակ, կապ չունի, որ ինքը cash out-ի օրինակ flow-ը։ Ու որովհետև ես մի քանի տարի արդեն աշխատում եմ, ուզում եի խոսալ, թե պերսոնա ընդհանրապես մենք օգտագործում ենք, թե չէ։ Տենց պերսոնաներ երբեք չենք օգտագործում։ Իսկ դրա փոխարեն օգտագործում ենք ավելի, սենց ասած, անհստակ պերսոնաներ։ Այսինքն դու հասկանաս պերսոնան մի բան է, որ քեզ պետք է ծառայի քո դիզայնի աշխատանքներում, ոչ թե մի բան, որ դու պետք է անես, քո պտիչկան դնես ու անցնես հաջորդ կտորին։ Այսինքն պերսոնան ինքը շատ լավ գործիք է, որ դու կարողանաս ճիշտ լուծումներ տաս, նախ ճիշտ հասկանաս խնդիրը, հետո ճիշտ լուծումներ տաս։ Շոքա արդեն։ Տենց, շատ կարևոր է, որ դու առօրյայում անպայման պերսոնաներ ունենաս քո կյանքում, շատ կարևոր է, որ դու պերսոնաներով խնդիրդ ձևակերպես եւ խնդիրդ հասկանաս, ու եթե մի օր ինտերվյուի գնաս, պետք է իհարկե անպայման ամեն ինչ բացատրես, թե ինչի ես տենց արել, շատ դժվար է լինում երբեմն բացատրել, թե խի ես գրել, որ քո պերսոնան, օրինակ, չգիտեմ, թթու վարունգ է սիրում, երբ քո ֆլոն ընդհանրապես, չգիտեմ, ավտոբուսի տոմս առնելն է։ Միշտ չի, որ քո case study-ն եթե 65,000 edge է, այսինքն լավ case study է, ու հակառակը, այսինքն քանակը հետ կապ չունի որակի հետ, ամեն ինչ պետք է բացատրված լինի, ու երբ որ դու օրինակ ներկայացնում ես մի case study, որտեղ քո աշխատանքում դու ունեցել ես օրինակ սահմանափակ ժամանակ եւ դու քո պերսոնային նկար չես գցել, դա շատ ավելի բնական է եւ շատ ավելի դա ընդունելի է դառնում, քան երբ որ դու ասում ես 2 շաբաթում եմ արել, բայց դու տեսնում ես, որ քո պերսոնան ունի, չգիտեմ, անուն, նախասիրություններ, ամուսնացած է, թե չէ, եթե դա իհարկե կապ չունի, էլի, ասենք, Tinder-ի նման բան, եթե չես սարքում։ Ամեն ինչ պետք է հիմնավորված լինի, թե ինչի է տենց արվել։ Ոչ մեկ չի ասում, որ դու անպայման պետք է ունենաս full սիրուն, տենց պոպոկ պերսոնա, ոչ մեկ նաև չի ասում, որ դու պետք է ունենաս տենց շատ մինիմալ պերսոնա, ամեն ինչ պետք է կոնտեքստում հասկանալի լինի, եթե դու ունեցել ես ունեք շատ քիչ ժամանակ, բայց ունես շատ սիրուն պերսոնա, մի քիչ կասկածներ է առաջացնում, մանավանդ եթե քո լուծումի մեջ կային բաներ, որ դու կարայր ավելի լավ անեիր, մի աստեղից դուրս գանք։ Այս ամեն ինչից ինչ ենք հասկանում։ Պերսոնան քո ունեցած գործիքների սեթից, tool set-ից ամենակարևոր գործիքներից է եւ tool set-ի մեջից պերսոնան է, որ քեզ տալիս է վերջնական պատկերացում, թե քո խնդիրը ինչ է։ Հստակ, շատ հեշտ, մի նախադասությամբ ասում է քո խնդիրը ինչ է։ Որից հետո արդեն սկսում է լուծելու process-ները։ Եվ եթե ուզում ես նման այլ իսկական UX-ական մտքեր, որոնք չեն սովորացնի քեզ ամսական այդ խմբակային դասերում, կարաս բաժանորդագրվես եւ կհանդիպենք շուտով։ Շատ լավ տեսարան է։ Գնացինք նախաճաշի։